Kristallayn Համով ջուր պատմական աղբյուրից Եվ իրենց հիմա առաջարկում աշխատանքի այն անանցանելի ճանապարհները նրանք քննի ունեն ինչպես շնապապություն այնպես էլ այն մեքենաների հարկանի դեպքում քննի առաջ են տանում այս հարցը ինչպես է ինչպեսու միջև այդ գրունտային ճանապարհը լինի Սյունիքի մարզի սահմանամերձ գյուղերի հետ կապված մենք այս պահին ունենք տրանսպորտային միջոցներ որոնք որ ապահովում են նշված գյուղերի կարիքները Կոնկրետ շուրնուխում նաև մենք արդեն 1 տարի է ունենք տակացման կետ, մեր աշխատակիցները գտնում են շուրնուխում եւ ցանկացած ժամանակ աջակցում են շուրնուխ գյուղի բնակցանը։ Բացի դրանից նախորդ օրը արդեն մենք նոր Տաթև Կապան ճանապարհի հատվածում, այլ ընտրանքային ճանապարհը որ ունենք, այդ հատվածում արդեն տեղադրել ենք 1 տակացման կետ աղա Նոյի հատվածում, որը որ գտնվում է Դաշտամիջյան ճանապարհները, որտեղ որ սարքում են դեպի Բարձրավան եւ Շուրնուխ այդ հատվածում ունենք տակացման կետը գործում է ցանկացած ժամանակ նաեւ Խնդրեմ հերթով որպեսզի հասկանամ Կներեք թողեք մինչեւ վերջ ավարտեմ հետո հաջորդը մենք նաեւ նախատեսել ենք եւս մեկ տակացման կետ այդ ճանապարհի հատվածում վերին Խոտանան գյուղի հատվածում որը որ նույնպես կօգնի մեր ազգաբնակությանը բացի դրանից նաեւ մենք ունենալու ենք տակացման կետ Տաթև դեպի Կապան գնացող ճանապարհի այդ մայրուղից Գորիս գնացող մայրուղու հատվածում, որը որ ծմրարա հատվածում, այսինքն մենք առնվազն 3 տակացման կետեր ենք ունենալու այդ հատվածում, որպեսզի կարողանանք տակացման կետում լինելու են եւ առաջօգնության եւ բուժօգնության առաջօգնության առաջնապահանքներ եւ նաեւ միջոցներ, բացի դրանից նաեւ ունենալու ենք տրանսպորտային միջոցներ, ամենագնաց, որը որ կարողանալու են նաեւ մարդկանց ճանապարհների խցանումների ժամանակ օգնելու նրանց առաջօգնությունը ցուցաբերելու։ Պարոն նախարար, դեք ձեզ համար որպես քաղաքական թիմի առնված է, թե ինչու որոշեցի այդ ճանապարհները եւս նախատեսել։ Եկեք այդ հարցերը, եթե ունեք ուրիշ ունեք հարց, խնդրեմ, եթե ոչ նորից։ Դուք ասացիք, մեկ հետ մեկ հարց, ձեր աշխատանքները բարձրացնում, դուք ասացիք, դուք հարցը, ձեր հարցը ինչն է։ Ուղղակի ուղղում եք այն պաշտոնատարանձին, որը որ գործառույթներում չի։ Նորից սկսեցինք մենք նույն թեման։ Եթե ուրիշ հարց ունեք ինձ։ Տեղեկություններ կային, եւ դավասած են, որ այն գյուղերը, որոնք ճանապարհում են, այն մեքենայով հասել հասնում եւ այլ անհրաժեշտ պարագաներ, այդ Ցանկ, այո, մենք ունենք տրանսպորտային միջոցներ, որոնք որ ցանկացած ժամանակ մեր սահմանամերձ բնակցանը հասնելու են օգնության։ Ոչ միայն հաց են տանելու ցանկացած պարագայում օգնելու են մեր ազգաբնակիցին։ Այո, այո, կան մեքենաներ, կան։ Բարձրավան, Որոտան, Շուրնուխ հատվածում մշտապես մեքենաները աշխատում են եւ մնացած հատվածներում նույնպես։ Ձայն պայմանների համար մենք ունենք ամենագնացներ, որոնք որ մոտ ժամանակներս 2-րդ ընթացքում տեղափոխել ենք այդ հատված, որպեսզի ամենագնացները մեր աշխատեն։ Նման դեպքերում նորից եմ կրկնում, մենք ունենք համապատասխան տեխնիկա, որոնք որ օգնություն են ցուցաբերելու առաջօգնության աշխատանքներ կատարելու։ Իսկ ճանապարհների հետ կապված կխնդրեմ, որպեսզի այդ հարցը ուղղեք համապատասխան պաշտոնատար։ Վթարների դեպքում նույնպես լինելու են այնտեղ քարշակներ են լինելու, որոնք որ փորձելու են մարդկանց օգնելու եւ նաեւ տեխնիկան ճանապարհից դուրս բերելու ճանապարհները։ Կրկնում եմ այդ հարցը ուղղեք համապատասխան պաշտոնատարին։